Վեթինգի մասին խոսեցին կուզեի անդրադառնայիք նաև տիկին Վիկտորինի հայտարարությունների համատեքստում այս իրողությանը վերջերս հարցազրույցում նա նախ արձանագրել է արդարադատության ոլորտի բարեփոխումներում տեղի ունեցած բավականին մեծ առաջընթացի մասին խոսել է եւ այնուհետեւ անդրադառնալով Վեթինգին նշել է իսկ օրինակ այդ Վեթինգը որը սկզբից արվեց սահմանադրական դատարանում պրոցես է որը ժամանակ է պահանջում բայց արվում է Հարցս ըստ ձեզ կատիկին Վիկտորինի հայտարարության մեջ դիտավորություն փաստացի վեթինգի մասին օրենքի բացակայության պայմաններում խոսել վեթինգի մասին եւ առհասարակ ինչպես եք գնահատում նման հայտարարությունները արդյոք նաեւ այսպես ասած տիկին Վիկտորինը նկատի ունի իշխանական պատգամավորների կողմից 2020-ի հունիսին սահմանադրական բարեփոխումների այսպես ասած նախագիծը որի դրույթները դեռևս վիճահարույց են եւ վիճարկվում են միետում եւ մյուս հարցս իշխանությունները հաճախ նշում են որ դուք միակ մարդու իրավունքների պաշտպանն եք որը մինչեւ իր լիազորությունների ավարտն է պաշտոնավարել հաճախ դա վերագրում են նաեւ իրենց եւ այնտեղ Սակայն մենք ականատես եղանք ձեր կառույցին ֆինանսական աջակցությունը, ֆինանսական անկախությունից զրկելու այդ փորձերին, կուզեի նաև այս տեսանկյունից խոսեք ու թեև մի քիչ պարզունակ կհնչի այսքան մեկնաբանություններից հետո հայ-ադրբեջանական հարաբերությունների խաղաղության դարաշրջանի մասին, այդուհանդերձ որ պայմաններում եք հնարավոր համարում խաղաղության դարաշրջանը եւ կա կոնկրետ միտում մասնավորապես այն հայտարարություններում, որ լավ կլինի կոմունիկացիաները բացենք, առևտուր կանենք, չգիտեմ, միայն դա է կարևոր, թե կոնկրետ իրավունքներ կան, որոնք պետք է կարևորվեն, ընդգծվեն, շեշտվեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Տիկին դեսպանի հետ կապված ես ասեմ ձեզ, որ Եվրոհայաստանում Եվրամիության պատվիրակության հետ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը մշտապես ունեցել է ունի բարձր որակի հարաբերություններ, վստահության վրա հիմնված հարաբերություններ։ Մենք բազմիցս քննարկում ենք շատ հարցեր Տիկին Վիկտորինի հետ, ես վերջերս ընդամենը հանդիպում եղավ նաև, ներկայացնում ենք մեր խնդիրները, մտահոգությունները, կիսվում ենք տարբեր հարցերով եւ այլն։ Տիկին Վիկտոր, ես այդ հարցազրույցը կոնկրետ որ դուք հղում եք արել, այդ կոնկրետ հարցազրույցը չեմ տեսել, թեև գիտեմ ընդհանուր կոնտեքստը պատկերացնում եմ։ Առավելևս որպես գործող մարդու իրավունքների պաշտպան, ես այսպես ասեմ, ոչ միայն կարգավիճակի, այլ նաև ես այսպես ասեմ, ես գիտեմ, որ Տիկին Վիկտորին նաև խնդիրներ կա, որ պատկերացնում է, գիտի, այդ հարցազրույցը, քանի որ չեմ տեսել, չեմ կարող գնահատել, բայց ես Բարձր եմ գնահատում հատկապես այս վերջերս Տիկին Վիկտորինի աջակցությամբ իրականացվող ծրագիրը Հայաստանում, որ վերաբերում է ինստիտուցիոնալ համակարգերին։ Դու մնացածը արդեն պետք է Տիկին Վիկտորինին Եվրամիությանը։ Ես կարող եմ միայն մարդու իրավունքների պաշտպանի տեսանկյունից պատասխանել, մենք Տիկին Վիկտորինի հետ եւ ոչ միայն բոլոր մյուս տեսպանների հետ միջազգային կառույցների հետ ունենք շատ բարձր որակի հարաբերություններ։ Կներեք էլ ուղղակի արձագանքեմ, չեմ կարող։ Պարոն Թաթյան, այդուհանդերձ ինչպես է գնահատում նմանատիպ հայտարարություններ, օրինակ արդարադատության ոլորտում արկա բարեփոխումների մասին, նաեւ ձեր մատնանշած խնդիրների համատեքստում եւ հետո նաեւ Տիկին Վիկտորինից առաջ պարոն Սվիտալսկին էլ նման հայտարարություններով էր աչքի ընկնում, մասնավորապես դատարանների շրջափակումից հետո հայտարարել էր, որ դատաիրավական բարեփոխումներում լուրջ, այսպես դրական տեղաշարժեր կան։ Կոնկրետ նմանատիպ հայտարարությունները ինչպես է գնահատում, գուցե չեք ուզում անձնավորել, այդուհանդերձ, այսպես։ Գիտեք, ոչ թե չէ, ես չկա այդպեսի հարց, ոչ ուզենամ պատասխանել կամ, բայց դա այնպեսի հարց է, որ ճիշտ է իրենց ուղել։ Թե իրենք ինչ, օրինակ պարոն Սվիտալսկին ինչու էր այս կամ այն հայտարարություն անում, ես ինչպես իրենց տեղը պատասխանեմ։ Իմ կարծիքով ես ինչ որ կա ինքս մեր միջազգային գործընկերներին ներկայացնում եմ։ Հիմա որպես մարդու իրավունքների պաշտպան մենք ունենք, ինչպես ես ասացի, շատ միջազգային գործընկերներ, բոլորի հետ, այսպես, ով ներգրավվածություն այս ոլորտում, բարձր որակի հարաբերություններ, եւ ես շատ գնահատում եմ իրենց ներկայությունը Հայաստանում եւ իրենց աշխատանքը Հայաստանում։ Հիմա մյուս հարցին անդրադառնամ, որը վերաբերում էր, հա, նրան, թե որպես մարդու իրավունքների պաշտպան ես պաշտոնավարել եմ իշնորիվ մեծահոգի վերաբերմունքի։ Գիտեք, ես երբեք առաջին օրից սկսած երբեք չեմ անձնավորել իմ աշխատանքը, եւ աշխատել եմ գործընկերների հետ։ Սա շատ հստակ եղել է։
Չի կարող որևէ կառավարություն ասել, կառավարության ղեկավար ասել, որ ես աշխատել եմ այդ կառավարության ղեկավարի կամ կառավարության ազդեցության ներքո. Այս կառույցը մշտապես է եղել անկախ. Գործել ենք բարձր լեգիտիմության պայմաններում. Ես ինքս չեմ սիրել նաև երբեք զոհի կարգավիճակով ներկայանալ. Ասենք, «Վա, ինձ մեզ ծեծեցին, խփեցին, հասեք, օգնեք, հարցակվել են»։ Ама եթե պատկացեք, ես այդպես մտածեմ, ես մարդու իրավունքների պաշտպանն եմ, այդ քաղաքացի նայումա, ես ոնց իրան պետքա պաշտպանեմ, ես ի՞նչ տենց ինձ դիրքավոր եմ։ Այն որ բարդություններ եղել են եւ կան, այո, կան։ Բայց կարծում եմ այն միջոցառումները, որ օրինակ ֆինանսական անկախությունը վերացնելը, վերացնելուն ուղղված քայլերը ներողություն չստացվեց։ Մեքենաների սկզբում մեծագույն մասը վերցնելու նախագիծը, հետո որը իջավ կրճատվեց մի քանիսը դարձա, ամեն դեպքում կարողությունները պակասեցնելը։ Մեկ տարուց գրեթե ավել գրեթե 2 տարի կառավարության կողմից քաղ ծառայության խորհրդի սխալ չպատկերացնելու արդյունքում այս կառույցի դերը եւ օրենքների պատճառով չի հաստատվում մեր անվանացանքն ու պաշտոնների ցանկը, որի պատճառով ես չեմ կարողանում նոր բաժիններ ստեղծել, առաջխաղացումների հարցում ճկունություն ցուցաբերել։ Ինչու՞, որովհետեւ այս կառույցը ամբողջությամբ ընկալվում է որպես մի ինչ-որ գերատեսչություն։ Ես ամենայն հարգանքով այդ գերատեսչություններում աշխատող կոնկրետ մարդկանց նկատմամբ, բայց Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը սահմանադրական միակ իրավապաշտպան կառույցն է երկրի։ Եվ միջազգային կանոնների համաձայն պետք է վարձատրությունը լինի կամ վերաբերմունքը, նյութական, ես նկատում եմ մեր աշխատողներին, ոչ թե իմը։ Պետք է լինի, չպետք է լինի ավելի պակաս, քան ազգային ժողովը, վարչապետի աշխատակազմը կամ կառավարության աշխատակազմը, նախագահի աշխատակազմը։ Հիմա երկար ժամանակ չի հաստատվում։ Ես որոշել եմ այս հարցով դիմել սահմանադրական դատարանին։ Ես այսօր կամ վաղը դիմումը կներկայացնեմ սահմանադրական դատարան, որովհետև ես ինստիտուցիոնալ մոտեցումն եմ կարևորում, որ սա դաս չլինի Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին, կառույցին, այլ որ եթե դու քեզ լավ չպահես, մենք կարող են նման խնդիրներ տարբեր ողողություններով ունենանք։ Մյուսը ազգային ժողովում դե արդեն քննարկումները տեսել եք, չեմ ուզում մտնել դրա մեջ, եզրահանգումները թողնում եմ ձեզ։ Ընդհանրապես ուզում եմ ասել, որ իմ պաշտոնավարումը ոչ թե ինչ որ քաղաքական անձի, պաշտոնյայի կամ քաղաքական ուժի մեծահոգության արդյունքն է, այլ իմ եւ իմ անձնակազմի, մեր թիմի նվիրվածությունը, մեր առաքելությունը, մեր երթմանը եւ մեր քաղաքացիների իրավունքները պաշտպանելու առաջնահերթությունը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն գործընկերներին պետականում, հետ մենք բարձր որակի հիմա էլ ունենք համագործակցություն, բայց նաև ասեմ ձեզ, որ այդ մոտ պաշտոնյաները, այդ մասին խոսում են այն պաշտոնյաները, սա էլ եմ ուզում անպայման ասել, ովքեր չեն պատկերացնում, չունեն պատկերացում, թե ինչ է այս հաստատությունը, ինչու է ստեղծվել այս հաստատությունը, որն է այս հաստատության դերը, դրա համար է նաև, որ այլ պիտակավորումներ են տալի առանց հաշվի առնելու, որ այս հաստատությունը մշտապես կատարի իր դերը։ Հակառակ դեպքում, օրինակ, չէր լինի վերջին զեկույցը ՊԱՍԵ-ի Պարլամենտական Ասամբլեայի Եվրոպայի խորհրդի, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը ինստիտուցիոնալ հակակշիռ է երկրում։ Դուք մի հատ տեսեք, որ մի մարդու իրավունքների պաշտպանին են աշխարհում ասում նման բան։ Քանի մարդու իրավունքների պաշտպանին են ասում։ Կամ Վենետիկի հանձնաժողովը ասում է, որ մարդու իրավունքների պաշտպանը վերջին զեկույցներն են ասում։ Բարձր դեր ունի երկրում իրավունքի գերակայության, ժողովրդավարության եւ մարդու իրավունքների հարցերում։ Այնպես որ այս սկզբունքներն են մեզ տարել առաջ եւ ապա քաղաքական աշխատանքը ու ապա անձնավորված աշխատանքը։ Հիմա ինչ վերաբերում է մյուս հարցին, այդ կոմունիկացիաների։ Գիտեք, նորից ուզում եմ կրկնել, խաղաղությունը եւ ինձ համար, մեր գործընկերների համար, շատերի համար, բոլորիս համար բացարձակ արժեք է։ Ես կարծում եմ, սա պետք է նկատի ունենանք բոլորս։ Բայց գիտեք, խաղաղությունը չի լինում միայն մեկի հաշվին։ Մենք պետք է, նորից եմ ասում, մենք պետք է մեր իրավունքների երաշխիքներ ունենանք։ Օրինակ, տեսեք, այսօր ինչ է արվում։ Խոսվում է կոմունիկացիաներ բացելու, ճանապարհներ եւ այլն։ Դե դա մեծ քաղաքական ու տնտեսական բաղադրիչ ունի, որովհետեւ ես չգնամ այդպես մտնեմ այդ մանդրուկների մեջ, ես իմ մասով ասեմ, որ օրինակ, մտածել ենք մեր քաղաքացիների իրավունքների անվտանգության մասին, որոնք են երաշխիքները, եւ պետք է հրապարակեն, չէ՞։ Պատկերացեք, ես մի քանի օրինակ եմ բերում։ Մեր քաղաքացին այս ատելության, թշնամանքի պայմաններում ադրբեջանցի ուղեկցող լինի, չլինի, վերջը
Երթևէ գումե Ադրբեջանով գնում է մի ուրիշ տեղ։ Ճանապարհին կանգնացրեցին։ Ասացին, ասենք թե չգիտեմ, մի ԱԿ 1-4 մեքենա անիվներից մեկը կապույտ գույն է օրինակ, կամ դեղին է։ Պայմանական շատ օրինակ եմ վերում։ Եվ տուգանեցին, ազատը զրկեցին։ Հիմա թող ամեն մեկ իր վրա վերցնի։ Ես օրինակ ինքս մտածում եմ, որպես մարդու իրավունքների պաշտպան, ես ումից ինչ եմ գնալու ուզեմ։ Մեր գերիներին են պահում, քաղաքական առևտրի նպատակով չեն վերադարձում։ Կամ եկեք մտածենք հակառակ օրինակը։ Ադրբեջանական քաղաքացիներն են գալիս։ Նախ ասեմ ձեզ, որ մենք հանդուրժող ազգ ենք միշտ եղել, ժողովուրդ, ասեմ ձեզ, մեզ հետ դարերով ապրել ենք մենք, տարբեր ժողովուրդների հետ, ազգերի հետ, և մենք ունենք հարգանք ցանկացած ազգի ներկայացուցչի նկատմամբ։ Ես խոսում եմ հիմա իշխանությունների և քաղաքականության մասին։ Հիմա իշխանությունների այս քաղաքականությունը կա, գալիս են ադրբեջանական, չգիտեմ, ծառայողներ, ովքեր, վերջը։ Անընդհատ խոսում են, չգիտես ինչի, իրենց անվտանգության մասին։ Բերեք այս պայմաններում խոսենք մեր անվտանգության մասին։ Չեն կարող, չէ՞ բացառել, որ իրենք հանցանքը կգործեն մեր նկատմամբ, ինչ-որ մի բան կանեն։ Իմ հարցը շատ ինձ հետաքրքիր հետևյալն է։ Ես ոչ թե, ես ուղղակի հարց եմ հնչեցնում։ Մենք կարողանալու ենք ապահովել այդ ադրբեջանական ծառայողի, ով է վերջը, էկողի դատվելը։ Այսքան ժամանակ դուք լսել եք մի որևէ ադրբեջանի զինծառայող սահմանապահ կլինի, զինվոր կլինի, ով ուզում է լինի դատվի։ Այսքան ես հատուկ իմ հայտարարությունները այնպես եմ տարածում, որ նաև քրեական օրենսգրքի հատկանիշներ լինեն հոդվածների։ Չէ, իհարկե։ Դրա համար մեզ համար շատ կարևոր է, որպեսզի մենք մեր իրավունքների իրական երաշխիքները ունենանք։ Ես չեմ ասում, հանգարտ տպավորություն չստացի, որը մեկը չշահարկի, թե այդ այսպես այդ կոնցեպցիաներին ես դեմ եմ, ոչ։ Բայց ես ուզում եմ երաշխիքներ, իմ ժողովրդի, իմ քաղաքացուն, ես տեսել եմ մի տարի առաջ ինչեր են կատարվում։ Եվ հիմա էլ ամեն օր Արցախից եմ նոր վերադառնում, Քեղարքունիքից եմ վերադառնում, Սյունիքից, ընդամենը վերջի 1-2 շաբաթը։ Դուք կարծում եք, ադրբեջանական իշխանությունները, զինծառայողները, այդ որ ճանապարհները փակել են, կրակում են, իրենք չգիտեն ինչեր լինելու մեր ժողովրդի հետ, որ փակեն այդ ճանապարհները։ Այսինքն դուք կարծում եք իրենք այդպես միամտաբար են փակել դա։ Իրենք անգիր պատկերացնում են, չէ՞, ինչ է կատարվելու մեզ մոտ։ Գերիներ ինչ վերադարձնելուց սկսած։ Այսինքն իրանց մտադրությունները ազնիվ է քաղաքական հետ կապված։ Մենք պետք է թույլ տանք մեր իրավունքների հաշվին լինի դա։ Ադրբեջանի նախագահը ամեն օր սպառնում է համարյա մեզ, չէ՞, քաղաքական ժամանակ։ Հլի մի հատ ուշադրություն դարձեք, մենք մանրամասն ուսումնասիրել ենք։ Ամեն անգամ քաղաքությունից խոսելուց մի հատ գոնե սպառնալիք տալիս է, ասում է, թե չէ ձեզ կավիրենք, կճզմենք, չգիտեմ, էս կանենք, այն կանենք։ Դա ի՞նչ քաղաքություն է լինում։ Ես այնպես որ ես այս հարցադրումներն եմ առաջ քաշում և կարծում եմ, որ առանց այս պատասխանների առաջ գնալը լուրջ վտանգներ է պարունակում և որևէ մի պաշտոնյա իրավունք չունի խոսել կոմունիկացիաներ, բա պատգամավոր կլինի, հենց հատկապես պատգամավորներ, ովքեր էս մտցնում են էս դիսկուրսների մեջ ու ժողովրդին սենց գցում են նյարդային բաների մեջ։ Թող երաշխիքները, դուք լրագրողները հարցրեք օրինակ, ասեք ի՞նչ երաշխիքներ ես տալիս իրավունքների պաշտպանությանը։